Բարևոր Հայեր ջան, մի շատ կարևոր թեմայից ուզեմ երկու բառ խոսել։ Լսել եք երևի ակադեմիական քաղաքի մասին, որ կառուցելու են Երևանից դուրս։ Մի անգամ այս մասին խոսել եմ, վերջերս իմացա, որ ինչ որ գերմանացի ճարտարապետ, մի անձնայելի ինչ որ ձերբերումի ձևով, միլիոն ու կես դոլարով, ուրեմն նախագծել է արդեն այդ քաղաքը ակադեմիական, որով պատրաստում են Երևանից հեռացնել մեզ շունչ ու կյանք տվող այդ կարևոր և ի սկզբանե Թամանյանի կողմից և շատ-շատերի կողմից հատուկ մտածված այդ Երևանը, հենց Երևան սարքող ուսանողությունը, սիրտը, հոգին, երիտասարդությունը։ Նու պարզ է սրանց վախերը, իրենք հասկանում են, որ վախ թե ուշ երիտասարդությունն է, որ ստափվելու է ու իրանց հերն անիծի։ Իրանք հենց երիտասարդության ներուժն օգտագործելով, խափելով կարողացան ուրեմն գալ իշխանության, հենց այդ նույն երիտասարդության, որին հետո տարան կոտորելու հենց իրենց ձեռքով։ Եվ հիմա էլ նրանք քաղաքից, սրտից, Հայաստանի սրտից հեռացնելով ուսանողությունը, հանելով այդ կյանքը, այդ շունչը Երևան քաղաքից, փորձում են այստեղ իրենց այդ նեխած, ուրեմն ընտրազանգվածին պահելով միայն երկարացնել իրենց գոյությունը, ինչը իհարկե չի աջողվի։ Տեսեք, ի սկզբանե Երևան քաղաքը նախագծելուց հենց այդպես է պլանավորված եղել, ամենամեջտեղի օղակը պատմությունը մեր, հա, պատմության թանգարանը, հենց այդպես չեն վերցրել դրել են Հանրապետության հրապարակում, մեջտեղի օղակը պատմությունն է, երկրորդ օղակը մեր մշակույթն է, հա, թատրոնները, եթե ուշադրություն դարձնեք, Երևան քաղաքի երկրորդ օղակում են, սկսած օպերայի ուրեմն շենքից, վերջացած մնացած թատրոններով, դուք կտեսնեք, որ դա գտնվում է երկրորդ օղակում, և երրորդ ամենակարևոր օղակը դա հենց ուսանողությունն է, դա հենց համալսարաններն են։ Նու իհարկե այստեղ ոչ միայն քաղաքից այդ շունչը հանելն է, և իրենց այդ բոշայական, իրենց հատուկ բոշայական այդ իրենց ցեղական մղումներով նաև այդ շենքերը սեփականաշնորել ու վաճառել, հյուրանոցներ, կներեք արտադրությանս համար պոռնկանոցներ, բարդակներ, այսօր ասում են ինչ-որ սեքս կլուբա բացվել, այդ սեքս կլուբներ և այլն սարքելու համար, իրենց ապրելակերպը, իրենց ցեղերի, իրենց անցեղ բոշաների ուրեմն ապրելակերպը այստեղ Հայաստան վերադարձնելն է, ինչը անում ուսանողական այդ երրորդ օղակը ինչի համար է նաև նախատեսված։ Պարզ է, որ շրջաններում շատ ուրեմն հեռու շրջաններում մանավանդ, ու համատական հեռու, Հայաստանում հեռու շրջան չի մնացել, ձերդ մի քիչ երկար մեկնես, հասնում ես սահմանին, այսօրվա բոշեքի բերած իշխանության, այսօրվա բերած ուրեմն սահմանները, բայց ինչևից է մտածված եղել, որ մարդիկ գալիս են շրջաններից և կշփվեն մեր մշակույթի հետ, մեր պատմության հետ, ուսանողը, որ ապրել է ինչ-որ հեռավոր գյուղում, ընդունվելով համալսարան, պոլիտեխնիկական ինստիտուտ, բժշկական ինստիտուտ, գյուղատնտեսական ինստիտուտ, չգիտեմ ընդեղ, երկրաբան դառնալու համար են գալիս, հասնում են ստեղ և այլ և այլ։ Այդ երեխաները, որ մեծացել են, ասենք, տարբեր հեռավոր գյուղերում, շրջաններում, գալով Երևան և սովորելով Երևանում, ուրեմն շփվում են նաև մեր մշակույթի, մեր թատրոնի, մեր պատմության, ինչքան էլ տունը լավ դաստիարակություն ստացած ունեն, ես չեմ ուզում թերագնահատել շրջաններում նրան ստացած դաստիարակությունը, շատ լավ հիշում եմ, որ շրջանների դպրոցներում միգուցե շատ ավելի լավ էին վերաբերում այդ առարկաներին, պատմությանը, մեր աշխարհագրությանը և ամեն ինչին, բայց գալով Երևան, նրանք անմիջապես շփում են ունենում այդ թատրոնների, մշակույթի, պատմության և ամեն ինչի հետ։ Հիմա տանելու են ինչ-որ մի անապատում,
ասենք, փոխաբերական իմաստով փոխաբերական իմաստով անապատում կներեք զանգում են տրամարակտրվում փոխաբերական իմաստով ինչ որ անապատում սարքելու են մի քաղաք որտեղ կարող են արդեն նրանց լրիվ ուղղին կոնտրոլ անել որտեղ այդ փակ միջավայրում ինչպիսի որ կստեղծեն իրենց ասած այսպես գլոբալիստների ուրեմն ատմոսֆերա այդպես էլ երեխաները կզարգանան կմեծանան Այսինքն փոխանակ շփվելու մեր պատմության ինչ որ ջնջում են մեր մշակույթի ինչ որ ջնջել են եւ մեր ընդհանուր հայկական միջավայրի հետ նրանց կարելի է այդ ակադեմիական քաղաք կոչվածում սարքել իրենց ցանկացած ուրեմն զոմբիները Դա թվում է առաջին հայացքից իհարկե ես համոզված եմ նրանց չի հաջողվելու բայց եթե թեկուզ այս բոշացեղերին հերացնելով նրանց հաջորդներն էլ այդ չհայեր լինեն, ապա միգուցե ստացվի։ Այդ գերմանացի ճարտարապետի մասին չեմ էլ խոսում, որ միլիոն ու կես տվել են գծի։ Ուրեմն մեր հայ ճարտարապետները ամբողջ աշխարհում պահանջված են, գնում են, գծում են տարբեր ուրեմն գծագրեր են անում շատ հայտնի երկրների ու քաղաքների համար։ Մենք չգիտես ինչի միշտ գտնում ենք ինչ որ մի այսպիսի ճարտարապետների ճարտարապետ դրսում որը որ պետք է մեր Հայաստանում այս բոլորը սպասում են որ ես մտնեմ ու եթե եւ զանգեն այ քեզ հետաքրիր բան ժամերով հերախոսը զեն չի անում հենց ու եթե մտնում 5 րոպե բոլորը զանգեն տղեկ ջան հեսա հետ կզանգեմ մի խոսքով ինչ էի ասում հա մեկը գտնում են ինչ-որ ճարտարապետ որ բոլորից լավ է իմանում մեր հայկական մշակույթը ու պետք է Հայաստանում ինքը անպայման գծի հիշում եք չէ անցած իշխանությունների ժամանակ էլ բանն էին գծել տվել ինչ-որ իտալացիների լավն է չէ դուրն էդ գայ սա նոր երիտասարդական պալատի հիշում եք էլի միլիոն քանիսով հաղթել էր մեկը ինչ եղավ հա ինչ եղավ այդ գծագրողը այդ միլիոնները ստացավ չստացավ գծեց չգծեց նոր երիտասարդական պալատը թե չէ այդ դե երևի հենց իրենցից էլ փոխանցվել է էլի ոնց որ իշխանությունը փոխանցվեց այնպես էլ էս շուստրի ձևերն է փոխանցել էլի փող լվանալու ամենակարևոր պատգամներից որ մեզ թողվել է դա հավատ հույս եւ սեր սերը ի սկզբանե վերացրեցին սրանք գիտեք չէ որ շատ ընտանիքներ այս բոշացեղերի գալուց իրենց բերած այդ ատելության մտնոլորտով որդին հոր հետ մայրը աղջկա հետ, որդու հետ, եղբայրը եղբոր հետ, թշնամիներ են դարձել։ Ինչ որ սրանց հաջողվեց անել այս բոշացեղերին, թշնամանք սերմանել հայերի մեջ իդեմս մեկ մյուսին ատեն, ընտանիքներ, եղբայրներ, քույրեր, հարազատներ ատելով ատում են իրանց ինչ որ բոշացեղերի պատճառով։ Դա իրենց հաջողվեց։ Այսինքն սերը կոտրել հայի մեջ ինչ որ դարեր շարունակ մենք մեզ պահելա հենց մեն միմյանց նկատմամբ սերը որ պահելա կոտրեցին կարողացան ջարդել հույսը դա Արցախն է կոտրեցին Արցախը կոտրելով Արցախը հանձնելով նրանք են հույսը որ մենք միշտ ունեցել ենք հա Նախիջևան Կարս Ադանա Կիլիկիա մեր հայկական հողերը վերադառնալու հույսը կոտրեցին Արցախը հանձնելով սերը կոտրեցին հույսը կոտրեցին անցել են միակ մնացած պարիսպին դա հավատքն է եւ հենց այդ ակադեմիական քաղաքներով եկեղեցու վրա այս հարցակումների մասին առանձին խոսել եմ բայց հենց այնտեղ տանելով դասիրակելու են այդտեղ հերացնելով մեր քաղաքից, մեր շնչից, մեր սրտից հանելով մեր երիտասարդությունը, նրանց ընտեղ են անհավատ բոլշևիկների նման ինչ որ մի բան են փորձելու անել, սարքելով աշխարհի քաղաքացիներ, իրականում ստրուկներ։ Մատերի տակով մի նայեք այդ երևույթին։ Դա շատ վտանգավոր, շատ վտանգավոր երևույթ է։ Այդքան է։